Այսօրվա խոսքը որ ուզում եմ կարճ համառոտ ձեզ ներկայացնել, այսպես է վերնագրված Քրիստոսի պատիվը։ Նախ իհարկե իրականությունը սա է, ով որ ինչ պատվի արժանի է, այդ պատիվն էլ պիտի տրվի։ Մենք իրավունք չունենք օրինակի համար այն պատիվը, որ արժանի է իմ ծնողս, հարևանին տանք, չէ՞։ Մենք մարդը կարող ունենալ լավ հարևան, շատ ասենք մարդասեր, հյուրասեր, ասենք դժվարության կողքիդ կանգնող, բայց միևնույն է, հարևանի անուն, հենց հարևան անունը արդեն ցույց է տալիս, թե նա ինչպիսի պատվի արժանի, որպես հարևանի պատիվ պիտի տաս եւ երբեք իրավունք չունես օրինակի համար քո զավակի կամ քո ծնողի պատիվը վերցնես հարևանին տաս, դու իմ ծնողն ես կամ դու իմ տղեն ես։ Կարող է տենց խոսքեր ասեմ, բայց իրականությանը դա չի անպատասխանում։ Եվ բնականաբար շատ կարևոր է, որպեսզի Քրիստոսին պատվենք այնպես, ինչպես որ նա իրականության մեջ այդ պատվի մեջ է, ոչ ավելին, ոչ պակաս։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը, հիշում եք, Մատթեոս ավետարան 16-րդ գլխում, ուղղակի բառացի հիշեցնեմ, ինքը հարցրեց իր աշակերտներին, թե ինչպես են իրեն ճանաչում, ով են ասում, որ ինքը կա։ Դե բնական է, ինչպես որ ընդունում են, այդ պատվին էլ կարժանացնեն։ Ոմանք ասեցին, չէ, Հովհաննես Մկրտիչը, մյուսը ասեցին, ոմանք էլ ասում են մարգարեներից մեկը, մարգարե, եւ Տերը դարավ իրանց ասեց, աշակերտներին ասեց, դուք ինչ եք ասում ինձ համար, ով եմ ես։ Եվ Պետրոսի պատասխանը այսպիսին է, դու ես կենդանի Աստծո որդին Քրիստոսը։ Եվ սա մի վկայություն էր, որ իրոք, ասենց ասած, տեղին ու արժանի վկայություն էր, որ Քրիստոսի համար տրվեց։ Եվ ես ուզում եմ կարդամ Քրիստոսի պատիվ տալու հետ կապված մի համար, որտեղ որ պարզ ու հստակ վկայություն է տրվում, թե մեր Տեր Հիսուս Քրիստոսը Աստծո որդին ինչպիսի պատվի է արժանի։ Հովհաննես ավետարան 5-րդ գլուխ 23-րդ խոսքը պիտի կարդամ, մինչ 23-րդ խոսքը մի քիչ ավելի ներքևից, որումս խոսքը կարդամ 20-րդ խոսքից։ Որովհետև հայրը սիրում է որդուն եւ ամեն բան ցույց է տալիս նրան, որ ինքը անում է, եւ սրանից ել ավելի մեծ գործեր ցույց կտա նրան, որ դուք զարմանաք։ Որովհետև ինչպես որ հայրը մեռելներին հարուցանում է եւ կենդանի անում, այնպես էլ որդին, որոնց որ կամենում է, կենդանի անում։ Որովհետև հայրը ոչ մեկին չի դատում, այլ ամեն դատաստանը տվավ որդուն, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես պատվում են հորը։ Որդուն չպատվողը հորն էլ չի պատվում, որ ուղարկես նրան։ Ուրեմն ուշադրություն դարձրեք, խոսում է այն մասին, որ հայրը ուղարկեց որդուն, Աստծո որդին Քրիստոսը, այսպես Աստծո կամքով, հոր կամքով, ծրագրով որոշած լինելով ուղարկվեցավ, եկավ աշխարհ այս գործի համար։ Եվ Աստված հայրը կամեցավ, որպեսզի, այսպես ասած, ամեն բան Քրիստոսի ձեռքը տրվի, ամեն բան, որ անգամ հենց իրեն է վերաբերվում, ինքը ունի, Քրիստոսով իրականանա երկրի վրա։ Թեկուզ հենց այստեղ խոսում է կյանք տալու եւ դատելու մասին, չէ՞, ապրեսնելու եւ հավիտենական կորուստ ուղարկելու մասին։ Հայրը ունի, տվեց որդուն էլ, որ ունենա, եւ ում որ ունենա, կյանք տա, հարություն ապրեսնի։ Եվ նաեւ խոսեց այն մասին, որ ոչ մեկի հայրը չի որոշել ինքը դատի, այլ դատաստանը նույնպես տվել է իր որդու ձեռքը, Քրիստոսի ձեռքը։ Եվ մի կարևոր համար շարունակության մեջ Աստված հայրը սրանով ինչ է ուզում ասել, ինչ է սրանով բացահայտվում հոր այս վարմունքի մեջ, որ կամեցավ ամեն բան Քրիստոսի ձեռքը տրվի եւ Քրիստոսով ներկայանա, դատ, դատաստան, կյանք, մահ, հարություն, ամեն ինչ։ Եվ ասում է, որպիսի, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը։
Ուրեմն նպատակը սա էր, որպեսզի այն պատիվը, որ պիտի հորը տային, հենց այդ նույն պատիվը տան որդուն։ Այստեղ բացահայտվում է մի ճշմարտություն, իրականություն, որ Քրիստոսը այն պատվի մեջ պիտի լինի, այն պատվին ուղիղ հավասար այն պատվին պիտի արժանանա, ինչ պատվին, որ պիտի արժանանա հայրը։ Եթե որևէ մեկը օրինակի համար հասկանում է, որ Աստված հայրը Աստված է եւ օրինակ երկրպագության արժանի է, որպես Աստված պիտի վերաբերվի եւ Աստծո պատիվ պիտի տրվի հորը, ապա այստեղ է ասում, եթե հայրը այդ պատվի մեջ է, ապա Քրիստոսը եւս պիտի այդ պատվին արժանանա։ Ճիշտ հավասար, այսինքն չափը, սահմանն է ցույց տալիս, որպեսզի ոչ մեկ խշմտանք էլ չանի, որդուն վերաբերվելուց վերաբերվի այնպես, ինչպես հորը կվերաբերվեր, այն պատվին արժանացնի, ինչպիսին հայրը իր պատվի մեջ է, աստվածային պատվի, ամենաբարձրագույն պատվի մեջ, այսպես է, նորից հիշեցնեմ, ասում է, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը, ինչպես որ, հենց այդպես, ճիշտ այդ չափ, և բնականաբար ինչ է դուրս գալիս, որ իրոք շարունակության խոսքերը ինքնըստինքյան ճշմարտություն են, եթե մեկը չի պատվում որդուն, նա չի պատվում նաև ումը հորը, որովհետև որդու վրա եղած պատիվը հավասար է հոր պատվին, որ նա, ասենք, պիտի ունենա։ Սրա համար, ասենք, մարդը պիտի զգուշություն անի Քրիստոսի հետ վարվելու մեջ, որովհետև տեսնում եք շատ-շատերը իբր թե պատիվ են տալիս Հիսուսին, ասում են փրկիչ է, էս է, այն է, բայց երբ որ հասը գալիս է աստվածային պատիվ տալու, երկրպագություն մատուցելու, տեսնում ես չեն անում դա։ Հոր հավասար պատիվ չեն տալիս, աղոթք չեն անում, երկրպագություն չեն կատարում։ Բայց նրանք սրանով հենց անարգում են հորը։ Իրականության մեջ գիտեք ոնց է, ոչ թե ուղակի, այսպես ասեմ, սիրո պատճառն էր, որ հայրը որոշեց, որպեսզի որդին այսպիսի պատվի արժանանա, ճշմարտության պահանջներ, արդարության պահանջներ, ինչպես նոր ասեցի, ինչ պատվի, որ արժանի է, դրա մասն է խոսվում, ոչ թե շնորհվում է, ոչ թե, ասենք, անարժան տեղը մի բան է տրվում, ոչ, հենց այդ պատվի մեջ կա Քրիստոսը։ Պատական չէր, որ երբ որ հենց Հիսուսը պիտի ծնվեր, աշխարհ պիտի գար, դեռևս չծնված, նրա վրա մի անուն դրվեց, որ Աստծո պատիվ էր։ Հիշեք, Աստված հին ուխտում այսպես է վկայություն տալիս. ես նախանձոտ Աստված եմ։ Ես թույլ չեմ տա, որպեսզի իմ անունը, իմ պատիվը, իմ փառքը, որ իմն է, որին ես եմ արժանի, մեկ ուրիշի վրա դրվի, տրվի։ Հիշում եք այդ հատվածը։ Եսայի մարգարեության մեջ խոսում է դրա մասին։ Թույլ չեմ տա, նախանձոտ եմ, իմն է, ինձ պիտի պատկանա։ Այսպես է։ Եվ մեկ էլ ծնվում է մանուկ, որի համար երկնքից հրաման է առնում, ասենք, ծնողը, որպեսզի ծնվածի անունը դնի մի այնպիսի անուն, որ Աստծո անուն է, Աստծո պատիվ է։ Բազմաթիվ տեղեր Աստված վկայում է, ես եմ փրկիչը, ինձանից ջոկ փրկիչ չկա։ Փրկիչ լինելու պատիվը, փառքը Աստծունն է, որտեղ միայն Աստված կարա փրկի մարդուն։ Միայն մեղքին, մահին, հավիտենական մահին հաղթելու զորություն իշխանություն ունի հավիտենական կյանքի Տեր Աստվածը։ Դրա համար ինքը հռչակում է դա, բայց մեկ էլ տեսնում ենք Քրիստոսի վրա այդ պատիվը դրվեց։ Մեկ ուրիշ տեղ տեսնում ենք Աստված վկայում է. ես եմ աշխարհի լույսը։ Ունենք այդպիսի համարներ, դու գիտեք այդ ցանկը ունեք, չէ՞։ Մեկ էլ Քրիստոսն է խոսում. ես եմ աշխարհի լույսը։ Սա նվեր չի, որ տրվում է Քրիստոսին, որ կոչվի կամ լինի աշխարհի լույս։ Նա այդպես էլ կա, այդ պատվի մեջ է, այդ կոչումի մեջ է, այդ գործի մեջ է, այդ իշխանության մեջ է։ Եվ հենց այնպես տեղը ուղղակի չի բանարվում, որպես թե դե որդիս է, բեր ուղղակի
մեծացնեմ, բարձրացնեմ եւ մեծ պատվի արժանացնեմ։ Չէ, ինչ պատվի մեջ որ կա Քրիստոսը դա էլ վկայվում է։ Եվ վկայությունը է նրա պատիվը ամենաբարձր կարգի պատիվ է, Աստված պատվի մեջ է։ Այսպես է։ Դրա համար թող Աստված օրհնի մեզ, որ մենք առանց երկմտության մեր Քրիստոս Տիրոջը երկրպագենք եւ Աստծո պատիվ տանք։ Եվ նա հաստատել ու ապացուցել է, թե իր գործերով, թե իր բնութագրով, իշխանությունով, որ իրոք ինքը աստվածային զորության պատվի փառքի մեջ է։ Գործեր, որ միայն Աստծուն են, ասենց ասած, տրված, իր կարողության մեջ է դա մտնում, մեկ ուրիշը չի կարող անել, տենում են Քրիստոսը անում է։ Բնութագրեր, որով առանձնանում է Աստված բոլոր մնացած գոյերից, տենում են Քրիստոսը այդ բնութագրերի մեջ է։ Անուններ, որ ոչ մեկ չի կարող վերցնել իր վրա, այդ անունով էլ գործ անի, որտեվ կարան շատեր իրանց վրա շատ անուններ վերցնեն։ Մարդիկ կարան անգամ ասեն փրկիչն ենք մենք, բայց կարան փրկեն, հարցը դա է։ Բայց տենում ենք այդ անունները վերցրել եւ այդ անունով էլ գործ է անում։ Այսինքն սա իրականություն է։ Ուղղակի ինչու է այսպես խոսում համարը, սա է, որ Աստված որոշեց բացահայտի աշխարհին, հայտնի անի Քրիստոսի մեծությունը, պատիվ իր որդուն ցույց տա աշխարհին, հայտնի անի, որ նա մեծ է, բարձր է, Աստված է եւ նրան երկրպագեք։ Այնպես ինչպես ինձ կերկրպագեք, նրան երկրպագեք, այսպես է Աստված կամեցել։ Ինքը կարար ասма, այնպես չի, որ չէր կարող։ Բնական է, Աստված է կարող է այս բաներ աներ հայրը, բայց տվեց, որ որդով դա բացահայտվի, որդով դա կատարվի, իրականանա, որ աշխարհը իր որդուն տենա այդ փառքի մեջ, այդ պատվի մեջ եւ այդ պատիվը որդուն տա։ Տերը օրհնի մեզ։ Լավ իմանանք, նրանք ովքեր իբր թե պատիվ են տալիս հորը անարգելով որդուն, պարզ ու հստակ ասում է Սուրբ Գիրքը, նրանք անպատվում են հորը։ Հենց թեկուզ այն վկայությունը, որ հայրը իր որդու համար տալիս է եւ ցույց է տալիս, թե նա ինչի է արժանի, որ պատվին, հենց դրանով անարգում են, որովհետեւ նրանք ասում են, չէ, այդպես չի, դու ասում ես, բայց այդպես չի։ Չանարգեցին հորը, անարգեցին։ Ուրեմն թող Աստված օրհնի մեզ։ Ես կուզեմ, որպեսզի այս կարճ խոսքով ուղղակի մենք աղոթքով գանք Տիրոջ առաջին, փառք տանք Աստծուն եւ երկրպագություն մատուցենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ասելով, որ դու իմ Աստվածն ես, իմ Տերն ես։ Աղոթք անենք։